Ադրբեջանական կողմի կրակոցների պատճառով Արտենիսի սոտքի հանքավայրն արդեն տևական ժամանակ է փակ է, չի շահագործվում։ Հանքավայրի փակվելու հետևանքով շուրջ 800 աշխատակից մնացել է առանց աշխատանք։ Արմլուրը էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանից հետաքրքրվել է, ինչպես են պատկերացնում հանքի շահագործման հետ կապված խնդիրների լուծումը, տնտեսական ինչ հետևանք կունենա հանքի փակումը։ Այո, բոլոր փակ հանքավայրերի վերաբերյալ աշխատում ենք, գիտեք որ թեղոտն էլ է փակ։ Բոլորի ուղղությամբ աշխատանքներ կատարում ենք։ Գմանավասի քիչ աշխատանքներ, օրինակ ինչպես է պատկերացնում, ինչ վնասներ կտա, եթե հանքավայրը ստայության չաշխատի ընդհանրապես։ Եթե նայեք տնտեսական ակտիվության ցանիշին եւ այնտեղ հանքարդյունաբերությանը նայեք, ապա կտեսնեք, որ այո, հանքարդյունաբերությունը մեր մոտ անկում է ապրում, մասնավորապես թեղուտի եւ սոտքի պատճառով։ Շնորհակալություն հանդիպմանը։